Ողջույն, Անտիֆեյքի եթերում գնդակահարության պատի տակ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ թվականի սեպտեմբերի 1-ին մեկնարկեց երկրորդ աշխարհամարտը։ Մեկնարկեց այն ժամանակ, երբ որ Գերմանիան հարձակվել էր Լեհաստանի վրա։ Լեհաստանի օկուպացիան շատ կարճ ժամանակահատվածում տեղի ունեցավ, եւ արդեն օկուպացված Լեհաստանում նացիստերը փորձ էին անում հասկանալ, թե ինչպես կարող են զանգվածաբար ոչնչացնել տեղի հրեական բնակչությանը։ Նացիստական Գերմանիայում այդ ժամանակ ՀԿ հրեականությունը եւ հրեատիացությունը պետական մակարդակի վրա էր։ Օկուպացված Լեհաստանում կազմակերպվում էին կամ ստեղծվում էին գետոներ, որտեղ կենտրոնացվում էր տվյալ քաղաքի հրեական բնակչությունը։ Երկրորդ աշխարհամարտի պատմության ամենամեծ գետոներից մեկը դա Վարշավյան գետոն էր, որտեղ կենտրոնացված էր շուրջ 500,000 հրեա։ Ըստ էության, նացիստները Վարշավան վերածել էին գետոյի, որտեղ քաղաքը շրջապատված էր արիստներով եւ որևէ կերպ հնարավոր չէր դուրս գալ Վարշավայից, ինչպես նաեւ հնարավոր չէր մթերք կամ դեղուրայք ներմուծել մայրաքաղաք։ Այսպիսով, Վարշավայում կենտրոնացնելով շուրջ 500,000 հրեաներ եւ մեկուսացնելով հրեական բնակչությանը ողջ աշխարհից, նացիստները հրեաներին դանդաղ մահվան էին դատապարտել։ Վարշավյան գետոն ըստ էության գոյություն ունեցավ մինչև 1944 թվական։ Այդ տարիների ընթացքում շուրջ 500,000 հրեաներից ոչ չէր մնացել ընդամենը մի չնչին հատված, նրանց գերակշիռ մեծամասնությունը կամ ուղարկվել էր համակենտրոնացման ճամբարներ, կամ էլ ուղղակիորեն քաղաքում պարանամթերքի եւ դեղորայքի պակասի արդյունքում առաջացած հումանիտար աղետի շրջանակներում դանդաղ մահվան էր ենթարկվել։ Նացիստական ռեժիմը վերջի վերջո ուղղակիորեն անկում ապրեց երկրորդ աշխարհամարտի շրջանակներում եւ աշխարհը տեսավ նացիստների հանցագործությունների ողջ եղելությունը եւ բազմաթիվ նացիստական հանցագործներ Նյուրնբերգյան դատավարության արդյունքում ուղղակիորեն մահապատժի ենթարկվեցին։ Դա գլխավորապես վերաբերվում էր նացիստական քաղաքական վերնախավին, Ռիբենտրոպի, Գերինգի եւ մնացած այլ դեմքերի գլխավորությամբ։ Իսկ նացիստական գլխավոր հանցագործ Ադոլֆ Հիտլերը կապիտուլյացիայից առաջ ուղղակիորեն ինքնասպան էր եղել։ Ողջ աշխարհը ըստ էության իր գնահատականը տվեց նացիստական հանցագործ ռեժիմի եւ դատապարտեց նրանց հանցագործությունները մարդկության հանդեպ։ Նացիզմը վերացավ, սակայն նացիստական մեթոդաբանությունը այսօր էլ շարունակում է գործել։ Նացիստական մեթոդաբանությունը կիրառվում է բազմաթիվ հանցագործ ռեժիմների կողմից տարբեր ազգերի նկատմամբ ապելություն սերմանելու եւ ցեհասպանության քաղաքականություն իրականացնելու համատեքստում։ Այսօր ներկայիս օրերում Ադրբեջանը հանդիսանում է տիպիկ նացիստական տիպի բռնապետություն, որտեղ հայերի նկատմամբ ապելությունը պետական մակարդակի վրա է։ Ադրբեջանում հայատյացությունը եւ հակահայկականությունը սերմանվում է մանկուց, և ըստ էության այդ քաղաքականությունը պետական աջակցություն կամ օժանդակություն ունի։ Ադրբեջանի հակահայկական քաղաքականության և հայատյաց քաղաքականության հերթական դրսևորումը դա Լաչինի միջանցքի արգելափակումն է։ Լաչինի միջանցքը դա այն պորտալարն է, որը կապում է Արցախը Մայր Հայաստանի հետ և որը ազատագրվել է 1990-ականների փառահեղ Արցախյան ազատամարտի արդյունքում։ Այսօր Ալիևի նացիստական ռեժիմը կիրառում է ճիշտույն գործիքակազմը Արցախայերի նկատմամբ, որը որ կիրառում էին նացիստները հրեաների նկատմամբ, նրանց մեկուսացնելով ողջ աշխարհից եւ ըստ էության դատապարտելով մահվան Վարշավայի գետոյում։ Հարց է առաջանում, թե ինչու մենք հասանք այս ողբերգական իրողությանը, երբ Արցախայության գլխին կրկին անգամ կախված է ցեհասպանության վտանգ։ Դե ինչու 1990-ականների փառահեղ հաղթանակից հետո հայ ժողովրդը կրկին անգամ հայտնվել է այսպիսի աղետալի իրողությունների առջև։ Այս հարցերի պատասխանները պետք է փնտրել 2020 թվականի նոեմբերյան կապիտուլյացիայի մեջ։ Այս համատեքստում պետք է նշել, որ գլոբալ ողբերգությունը կանում է նրանում, որ հայ հանրությունը այդպես էլ չհասկացավ 2020 թվականի նոեմբերի 9-ի կապիտուլյացիայի ողջ
եղելությունը եւ ամբողջական ողբերգական հետևանքները։ Այդ չհասկացվածության պատճառով է, որ հետագայում կապիտուլյանտը կարողացավ արտահերտ ընտրությունների միջոցով վերընտրվել եւ ստեյության շարունակել իր ազգակործան քաղաքականությունը Հայաստանի եւ Արցախի նկատմամբ։ Այսօր տեղի ունեցող իրողությունները, դրանք նոյեմբերյան կապիտուլյացիայի եւ այդ կապիտուլյացիայի արդյունքում Փաշինյանական իշխանության հարատևման արդյունք են։ Մենք պետք է գիտակցենք, որ այս իշխանության օրը ավել մնալը ուղղակիորեն աղետաբեր է թե Արցախահայության համար եւ թե ողջ հայ ժողովրդի համար։ Ելնելով վերոբրյալից, մենք պետք է փաստենք, որ Արցախահայության փրկությունը նոր ցեհասպանությունից եւ առհասարակ Հայաստանի փրկությունը Ադրբեջանի շարունակական ագրեսիայից կախված է ընդամենը մեկ բանից։ Հայաստանում պետք է օր առաջ տեղի ունենա իշխանապողություն եւ իշխանությունից վրընդվեն այս ազգակործան իշխանությունները, որոնք ուղղակիորեն նորանոր աղետներ են բերում հայ ժողովրդի եւ մասնավորապես Արցախահայության գլխին։ Պետք է վրընդվեն այն իշխանությունները, որի ղեկավարը ուղղակիորեն այսօր հայտարարում է, որ Հայաստանը, Թուրքիան եւ Ադրբեջանը միմյանց կարիք ունեն, եւ հայտարարում է, որ ինքը չի վերաբերվում, երբ որ իրեն Թուրքիան անվանում։ Իրականում գլոբալ առումով նա կարող է պարադոքսալ հնչել, սակայն իրավացի է, որովհետև պատմության մեջ չի եղել որևէ դեպք, երբ պետական դավաճանը վիրավորվի այն բանից, երբ որ իրեն համարում են դավաճան։ Իսկ դավաճաններ եղել են յուրաքանչյուր երկրի, յուրաքանչյուր ազգի պատմության մեջ։ Իսկ թե ինչ է լինում դավաճանների հետ, վերջնարդյունքում բոլորին է հայտնի։ Դավաճանների վերջաբանը, որպես արդյունք, լինում է երկու ձևի։ Կհանդիպենք գնդակահարության պատի տակ։